Աստված օրհնի բոլորի ժողովուրդ ջան, փառք Տիրոջը նորից թեկուզ այսպիսի հնարավորություն, բայց էլի հնարավորություն Աստծոս, փառք Աստծուն։ Այսօրվա խոսքը, որ ես պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել, ինչպես որ քարոզում է Տերը խոսում, ներկայացնում Երանի հոգով աղքատներին։ Մենք գիտենք, այդ քարոզը Սուրգիրքում վերնագրված է, ասենց անուն է դրված լեռան քարոզ, որտեղ Տերը բարձրացավ Սարը եւ ժողովուրդն էլ գնաց Սարը, այսինքն ինչ որտեղ Տերը նաեւ սա արեց, որպիսի մարդիկ, ովքեր որ իրոք ծարավ են, փափագ են, կարիք ունեն, գնան։ Իսկ ովքեր գուցե մի փոքր դժվարություն լինի, վրաց թուլանան ու չեթան, նրանք կզրկվեն այդ խոսքից, որ օրհնության կյանքի խոսք է։ Եվ քարոզի հենց առաջին, ասենց ասած, նախադասությունը, առաջին միտքը սա էր, դա գրված է Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ 3-րդ խոսքում, Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի թագավորությունը։ Ուրեմն Աստված Տերը Երանի է տալիս հոգով աղքատներին եւ բացատրում է, որ հոգով աղքատների համար երանելությունը ինչումն է կայանում, որ նրանցն է երկնքի արքայությունը, թագավորությունը։ Նախ մենք երբ որ հասկանանք, թե որ մարդն է համարվում հոգով աղքատ, ինչպիսի մարդն է համարվում հոգով աղքատ, ապա այդտեղից պարզ կդառնա, որ իրոք դրանք այնպիսի մարդիկ են, որոնց համար այս խոստացված խոստումը նրանց կյանքում անպայման կիրականանա այս խոսացված, այսինքն նրանցն է երկնքի արքայությունը։ Իրականության մեջ հոգու աղքատություն, մենք աղքատությանը ծանոթ ենք, ասենց ասեմ, գիտենք դա ինչ բան է, ֆիզիկական, նյութական աղքատությունը, երբ որ մարդը իր անհրաժեշտ կարևոր բաների պակասություն ունի, քչություն ունի, չէ, եւ աղքատ է, այսպես ասած, ֆիզիկական, նյութական հարցերում։ Իհարկե ուրիշ տեսակ աղքատություն էլ գուցե կա, բայց այստեղ Տերը խոսում է ոչ թե ֆիզիկական աղքատության մասին, Երանել տալիս երկրի վրա եղած նյութական աղքատություն ունեցողներին, չի ասում հոգով աղքատներին։ Այսինքն այդ աղքատությունը արդեն վերաբերվում է հոգևոր բաներին։ Իսկ ավելի ճիշտ այսպես է, այն մարդը, որը, ասենք ասած, այսպիսի սրտի վիճակ ունի, այսպիսի ներքին մի վիճակ ունի, որ Աստծո մասին լսելու, Աստծուն ճանաչելու խիստ ծարավ ու փափագ ունի։ Մարդ, որը իրեն տեսնում է այս հարցում խիստ պակասավոր, չիմացող, չգիտեցող, կարծես թե դատարկ է եւ ուզում է լցվել, ուզում է հասկանալ, ով է Աստված, ինչպիսին է Աստված, նրա ծրագրերը, նրա փրկությունը, նրա հետ կապված բաների, Աստծո արքայության, երկնային բաների, հոգեվոր բաների խիստ կարիք ունի։ Եվ նաև կարելի ասել ինչ որտեղ սա պատճառ է դառնում, բնականաբար, եթե կարիքը կա, մարդը նաև այս ուղղությամբ ջանք թափի, աշխատի, հետևի, ասենց ասած, բաներ անի, քայլեր կատարի, որպեսզի իր աղքատությունը լցնի, բայց այնպես էլ չի, որ մարդը եթե հոգով աղքատ է, այսինքն այդ կարիքի, խիստ կարիքի ծարավի մեջ է, ինչպես ասեցինք, Աստծուն ճանաչելու, երկնային հոգևոր բաների մասին իմանալու եւ դրանց մեջ բաժինանալու, դա չի նշանակում, դա երբ որ մի բան իմացավ, վերջացավ իր հոգով աղքատությունը հարստություն կդառնա, ինքը կարիք չունենա այդպիսի բան, չէ, հենց Երանի է տալիս Տերը նրան, ով մշտապես այս վիճակի մեջ է, այսպես է։ Իհարկե, այսպես ասեմ, ինչ բարի, այսպիսի սրտի տեր մարդը, այսպիսի իրեն տեսնող մարդը, ինչպես ասեցինք, որ դատարկ է, պակաս է, չունի, չգիտի, չի հասկանում, ուզում է, որպեսզի հասկանա, իմանա, լցվի Աստծո մասին գիտությունով, Աստծո երկնքի արքայության։ Այսպիսի մարդու մոտ ինչ բարի, ասենց ասած, որպես դրան հետևանք, որպես դրա պատճառ, ինչ բարի վիճակներ կան։ Բնական է, եթե մարդը ինքը այդ վիճակն ունի, իր արդեն այսպես ասեմ, իրան արգելող բան չկա, իր ականջը ու իր սիրտը պատրաստված է, եթե հանկարծ Աստծո խոսք, Աստծո ճանաչողության հանդիպի, ինքը ասենց կլանում է, ընդունում է, պատրաստել է, որովհետև ուշադրություն դարձրեք, շատ ժամանակ ինչն է պատճառ դառնում, օրինակ, որ մարդը ճշմարտությունը չի ընդունում։ Շատ ժամանակ դրա պատճառներից մեկը էսա, որ մարդը կարծում է, թե ինքը գիտի, ինքը ունի, ինքը լավ էլ տեղեկացված է, եւ դրա համար ճշմարտություն երբ որ հնչում է, ինքը անարգում է, ինքը առհամարում է,
որովհետև մեծամտածածը կարծում է թե ասենց ինչպես ասացի հոգով հարուստ մարդ է, ամեն ինչ գիտի։ Իսկ պետք չի որևէ մեկը մի բան ասի։ Կամ էլ երբ որ ասում են, ոչ թե ինքը այդ ասենց ասած լսում է ընդունելու համար, լսում է հակառակվելու համար։ Այսպիսի մարդու համար շատ ճշմարտություններ կգան իր կողքով կանցնեն եւ ինքը դրանց տերը չի դառնա եւ այդ ճշմարտություններից եղած օրհնություններից էլ կզրկվի անպայման։ Բայց այն մարդը, որ իրեն տեսնում է, ինչպես ասեցի, աղքատ այդ հարցերում եւ իր սիրտը պատրաստել է, երբ որ այդպիսի հնարավորություն տրվի, շանս տրվի, առիթ լինի, ինքը անպայման պատրաստ է, որպեսզի դա լսի, ընդունի, նա շատ օրհնությունների տեր կդառնա, այո։ Եվ այսպես է, մեկը կարող ասի, երկնքի արքայություն չէ, որ մենք մտնում ենք Հիսուս Քրիստոսի խաչի գործով, նրա խաչի գործը ընդունելով, այո, ճիշտ է, կա Աստծո բաժին, Աստծո արքայության տեր դառնալու համար, կամ մարդու բաժին, Աստված իր բաժինը իրականացրել է, եւ իր խոսքով էլ դա հայտնել է, Քրիստոսը եկավ, մարդկության մեղքերի համար մեռավ եւ հարություն առավ, եւ ավետարանները դա են վկայում, առաքյալների գործերն ու նամակները դա են վկայություն տալիս Քրիստոսի մասին, որ նրանով է կյանքն ու փրկությունը, բայց մենք գիտենք նաեւ էս էլ կա, որ Աստված դրել է, որ մենք փնտրենք եւ ինչ անենք, գտնենք, որ մենք ձգտենք, որ մենք, ասենք ասած, մեր սիրտը պատրաստենք հոժարվելու եւ ընդունելու այդ ճշմարտությունը։ Ես տեսել եմ մարդիկ իրոք, տեսել եմ երկու տեսակ մարդիկ, հոգով աղքատել եմ տեսել, հոգով, ասես ճակերտարած հարուստ, որ իրենց հարուստ են տեսել։ Մարդ, որը հոգով աղքատ է, հետաքրքիր է իր, ասենք ասած, իր հետ խոսելը, զրուցելը, ինչ ասում ես ընդունում անենց, հետա ասենց կլանում է, վերցնում է, բայց մարդ, որ հարուստ է ինքը, մեկ էլ նայում ես պապական, տատական, ես իմ ինչ բաներ է լսել, հեքիաթներ սենց ասած, բայց Աստծո մասին, կարծես թե Աստծո գիտություն ունի, կամ կրոնական ինչ-որ բաներ, սենց բռնել է, վերջ ինքը դրանից ենքոն ոչինչ չի ընդունում, ինչ կուզես խոսաս, ես մի հատ պատնեշ է այդ իր համար սարքի, այսինքն իր սիրտը պատրաստ չի, ինքը խոնար մարդ չի, ինքը արդեն հպարտ, մեծամիտ մարդ է իր ունեցածով, կարծես թե ունի, բայց իրականության մեջ չունի, բայց իր կարծեցածի պատճառով ինչ ասում ես, հետո չես կարող խոսես, չես կարող իրան ճշմարտություն հասցնես։ Այս սրա համար է Տերը երանի տալիս հոգով աղքատներին, որ նրանք անպայման իրանց այդ հոգու վիճակի պատճառով, իրանց այդ փափագի, ծարավի, կարիքի պատճառով առաստված երկնային բաներին, իրանք անպայման Աստծուց ոնց ասած կնկատվեն եւ Աստված նրանց կյանքում անպայման գործ կկատարի, որովհետեւ հենց Տիրոջ աշկերը երկիրն են դիտում, Սուրբ Գիրքը ասում է, օրինակ երկրորդ Մնացութաց 16-ին 9, որ այն սրտով ուղիղները որ կան, այսինքն հենց ուղիղ սիրտ սա նաև սրա մեջ էլ է մտնում, որ պատրաստ եմ Աստծո ճշմարտությունները լսելու, ես կարիք ունեմ, փափագ ունեմ, ես չգիտեմ, ուզում եմ իմանամ, ես չունեմ, ուզում եմ ունենամ։ Այս սրանց պատկասատեր տալու եւ զորացնել, այսինքն սրանք անպայման կգտնեն Տիրոջը։ Հնարավոր չի։ Եթե անգամ ինչ-որտեղ մարդը մտածի, բայց կարող է հանկարծ մոլորվեն էլ այսպիսիները, մեկ էլ սուտ վարդապետության, սուտ խոսքի հետևից գնան, հավատացեք Աստված այսպիսիներին տիրություն է անելու անպայման։ Եվ նրանց ինչ-որտեղ նաև հենց այս բարի վիճակը հնարավորություն է տալու, որ եթե անգամ մի պահի մեջ սփոթված սխալ մի բան էլ ընդունեն, քանի որ նրանք պատրաստ են ճիշտ ընդունելու, այդ հոգով աղքատությունը չի վերացել, իրանք էլի մեկ էլ ճիշտը տեսնեն, ճիշտը իրանք խոսվի, իսկ Աստված անպայման այդպիսների նկատում է ու կհասնի ճշմարտությունը, նրանք անպայման կտեսնեն, որ թեկուզ այս պահի մեջ սխալ բան են իրանք ընդունել, կթողնեն ճիշտը կբռնեն։ Այսինքն մի հատ ապահովություն է իրանց համար դառնում, որ անգամ եթե ինչ-որ պատճառով մի թեթև սխալ կատարվի, ուղղվեն նաև, ուղղվեն, այսպես է։ Եվ Սուրբ Գրքում էլ ասենք օրինակներ կան, ես կուզեմ այդ օրինակների մասին խոսեմ, բայց մինչև այդ ես կուզեմ կարդամ Եսայի մարգարեությունից 57-րդ գլուխ 15-րդ խոսքը, որ ասեցինք հոգով աղքատ մարդը ինքը այն պատճառով, որ կարիք ունի առ Աստված, հոգևոր բաներին ճանաչելու, լսելու, ընդունելու, դրա պատճառով իր սիրտը պատրաստել է, իր սիրտը բաց է, ականջը բաց է լսելու, ասեցինք, դա նաև էսա, նա մարդկանց է դրա պատճառով, հպարտությունով, մեծամտությունով չի վարվում, այլ ինքը խոնար մարդ է, այսինքն բնական է, եթե ես ասում եմ, ես չգիտեմ, թող ինձ սովորեցնեն, այս խոնարհություն է, չէ, ես ընդունում եմ իմ չիմանալը,
Այս խոնարհությունն է, բայց ով որ ասում է ես գիտեմ, թող ինձ ոչի բան չասեն, ես ամեն ինչ լավ գիտեմ, էսի հպարտությունն է։ Խոնարհը շնորհ կստանա, որովհետև իր վիճակը պատճառ է դարել բաց սիրտը, որ ինչ որ ասենք ասած ճշմարտությունն է լսի ընդունի, հպարտը դրանից կզրկվի, որտեղ ինքը արդեն ըստ իրեն գիտի։ Եվ ես հիշեցնում եմ Եսայի մարգարեությունից Տիրոջ վերաբերմունքը հենց այդպիսի մարդկանց հետ, դրա համար ասում Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի թագավորություն, դեպ Աստված նրանց գտնել է տալու իրեն։ Աստված նրանց ճանաչել է տալու իրեն, որտեղ նրանք այդ կարիքի փափագի մեջ են, այդ ձգտման մեջ են։ Իրանց համար թանկ է այդ բանը, Աստված էլ պիտի հասցնի։ Եվ ասում է Եսայի 57:15-ում ասում է, որովհետև այսպես է ասում բարձրը եւ բարձրյալը, հավիտենության մեջ բնակվողը, որի անունը Սուրբ է։ Ես բնակվում եմ բարձրում եւ սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրած եւ խոնար հոգի ունեցողի հետ, որ խոնարների հոգին կենթանացնեմ եւ կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Ուշադրություն դարձրեցիք։ Տիրոջ խոսքը մի արժեք է սա խոսում։ Տերը խոսում է իր վերաբերմունքի մասին, ով որ խոնար է, ով որ իր սիրտը կոտրած է Աստծո առաջ, այսինքն ունի հպարտություն, ամբարտավանություն, ասենց հոգևոր հարուստ իրեն չի տեսնում, այլ պակասավոր է տեսնում, կարիք ունի Աստծո, հիմա Տերը նրանց անպայման թեկուզ բարձր է ինքը եւ բարձրերում է բնակվում, Տերը ասում է ես այնտեղ եմ բնակվում, բայց այդ ցածր լինողին, խոնար լինողին անպայման նկատում եմ, այսինքն մարդու խոնարհությունը, ասես կոպիտ ասեմ, Աստծուն իր վրա է բերում, Աստծուն իր վրա է ուշադրություն բևեռում, դարձնել տալիս, որտեղ որ խոնարհություն Աստված այնտեղ ուշադրություն է դարձնում, ասում նրանց հետ եմ լինելու, որ նրանց հոգիները կենթանացնեմ, նրանց ապրեսնեմ, փառք ասում։ Դրա համար այո, ինչ է սա նշանակում, որ այս վիճակը հոգու, այս վիճակը հոգով, ասենք, աղքատ լինելը, անպայման հնարավորություն է ստեղծելու ի վերջո, որ մարդը գտնի Աստծուն, որտեղ Աստված նրան անպայման գտնել է տալու եւ մտնի Աստծո արքայության մեջ։ Այո, իհարկե, բայց մի բան ձեզ ասեմ, հոգով աղքատությունը, դա աղքատները չի շանակում հավատ արդեն Աստծուն գտած մարդ, նա հոգով աղքատ է եւ էլի չէ, մարդը կարա հոգով աղքատություն ունենա, դեռևս անգամ Աստծուն չգտած, ես ձեզ ասեմ։ Աստծուն չի գտել, հենց, բայց ինքը հոգով աղքատ է, այսինքն ճիշտ ճշմարտությունը չգիտի, ճշմարտությունից նորմալ տեղյակ չի, բայց իր ներքնաշխարհն ու էությունը այդ աղքատության մեջ է, ինքը տեսնում է իրան այդպեսի եւ այդ ձգտման ու փափագի մեջ է, ծարավի մեջ է։ Եվ այնպես չի, որ մարդը գտավ, բավարարվեց ու դառավ, ասենց ասած, առանց այլ կարիք չունեն ոչինչի, չէ, հոգով աղքատությունը շարունակվում է Աստծուն գտնելուց հետո էլ այդ վիճակը։ Նա փափագով Տիրոջը էլ ավելի է ձգտում ճանաչի, թեկուզ գտել է Քրիստոսին, արքայության բաժինը, բայց ավելի է ուզում ճանաչի Տիրոջը, ավելի նազանդվի, նրա ծրագրերը, նրա կամքը իմանա եւ այլ։ Այդպես է։ Եվ ես անգամ օրինակ իմ ապաշխարությունն եմ հիշում, երբ որ մինչև իմ ապաշխարելը իրականության մեջ այնպես ծարավ կար դեպի Աստված, Աստծո հետ կապված հարցեր ինձ շատ հետաքրքրում էին։ Որտեղ մի հոդված լիներ, մի թերթում մի բան գրված լիներ, մի զրույց լիներ, միջավայրներ, ինձ շատ էր հետաքրքրում։ Ծարավ էի ես այդ բաների։ Տատս բաներ էր պատմում, որ շատ սխալ բաներ էր, բայց այնպես ծարավով լսում էի, հետո հասկացա, որ դրանք սխալ են, երբ որ ավելի Տիրոջն եմ ճանաչել։ Բայց իմ համար դա շատ մեծ, ասենց ասած, ցանկալի բան էր, որ իրիկունը իմ տատս կնստեր ու Աստծուց բաներ կպատմեր, Քրիստոսից, բաներ կա ճիշտ, բաներ կա սխալ, որ ինքը բաներ այլ էսպես։ Ես հիշում եմ, որ երբ որ ասենց ասած, իմ փափագը էս էր Աստծուն ճանաչել, ով է Աստված, գտնել Աստծուն, իրոք այտենց էր։ Եվ մի անգամ մի թերթի մեջ այտենց վերնագրով, այն ժամանակ թերթ էին տպվում, ասենք ուսանող ժամանակս, վերնագրով այտենց մի հատ պատմություն էր ներկայացում։ Այդ պատմությունն էլ սենց էր, էլի, ամեն թերթի մեջ մի մաս ներկայացում էր, որ դու մյուս թերթն էլ առնես, էլի, այդպես էր, սենց։ Եվ եկավ մի պահ, այս գնաց այդ պատմությունը, որ մարդը Աստծուն է փնտրում, ինչ-որ բաներ է, պատմություն է դրա հետ կապված, մեկ էլ եկավ մի պահ, միտեղ սենց վերջացավ։ Եվ ես գտա Աստծուն։ Ես սենց ասած, սենց սրտատրոպ սպասում եմ, որ շարունակությունը հաջորդ թերթի մեջ է։ Սրտատրոպ սպասում եմ, որ հաջորդ թերթը ես ճարեմ անպայման, այն ժամանակ կրպակներ էին թերթերի։ Առնեմ, կարդամ, տենամ, այդ ո՞նց գտավ, այդ ով է, ո՞նց է, ինձ հետաքրքրում էր, ես էլ եմ ուտե փնտրում։
ու չգտա այդ թերթը տենց էլ հետաքրքիր չկարողացա ճարեի։ Բայց փափակ Աստծո վրա եղած փափակը բերեց ինձ Տիրոջը։ Ես ուզում եմ օրինակ բերեմ ձեզ համար, օրինակ շատ այդպիսի մի վառ օրինակը հանդիսանում Գորսկ առաքելոց 8-րդ գլուխ 26-ից 38 հատվածում ներկայացված դեպքը խոսքը գնում է մի անձնավորության մասին, որ Սուրբ Գիրքը ասում է ինքը Եթիոպացի կանթակա թակուհու ներքինին էր, մի իշխանավոր մարդ, որ նրա գանձերի վրա ոնց որ տնտես էր։ Եվ այս մարդու մասին ինչ է ասում, կուզեմ հիշեցնեմ։ Ուրեմն Գորսկի 8-26-ից 38-ը ասում է եւ Տիրոջ հրեշտակը խոսեց Փիլիպոսի հետ եւ ասաց. «Վեր կաց եւ գնա հարավային կողմ այն ճանապարհը, որ Երուսաղեմից իջնում է Գազա, որ անապատ է»։ Ուշադրություն դարձրեք, հետաքրքիր է։ Տերը եւ ասում է, լավ, կարդամ, ասում է, եւ նա վեր կացավ գնաց եւ ահա մի եթոպացի մարդ, եթոպացիների կանթակա թագուհու ներքին մի իշխան, որ նրա բոլոր գանձերի վրա էր, որ եկել էր Երուսաղեմ երկրպագություն անելու։ Եվ ետ դառնալիս իր կարգումը նստած կարդում էր Եսայի մարգարեի գիրքը։ Հոգին էր Փիլիպոսին ասեց. «Մոտեցիր եւ հասիր այդ կարգին», եւ Փիլիպոսը առաջ վազելով լսեց, որ Եսայի մարգարեի գիրքն է կարդում եւ ասեց. «Հասկանում ես արդյոք կարդացածդ»։ Նա էլ ասեց. «Ինչպես կկարողանամ, եթե մեկը չառաջնորդե ինձ»։ Եվ Փիլիպոսն աղաչեց, որ վեր ելնե նստե նրա հետ։ Փիլիպոսին աղաչեց, որ վեր ելնե նստե նրա հետ։ Եվ գրքի պարունակությունը, որ կարդում էր, այս էր. «Ինչպես ոչխար տարվեցավ մորթվելու եւ ինչպես գառ իր խուզողի առաջ լուր կացած, այնպես չէր բանում իր բերանը։ Նրա խոնարհությունով նրա դատաստանը վեր առնվեցավ, նրա ցեղը ով պիտի պատմե, որովհետև նրա կյանքը երկրիցս վեր է առնվում»։ Եվ ներքինին պատասխանեց Փիլիպոսին ու ասաց. «Աղաչում եմ քեզ, մարգարե, սա ում համար է ասում, իր համար թե մեկ ուրիշի համար»։ Մարգարեն ում համար է ասում։ Եվ Փիլիպոսը իր բերանը բացավ ու այդ գրքից սկսեց Հիսուս ավատարանեց նրան։ Երբ որ ճանապարհում գնում էին, եկան մի ջրի մոտ եւ ներքինին ասաց. «Ահա ջուր, ինչ է արգելում ինձ, որ մկրտվեմ»։ Եվ նրան ասաց Փիլիպոսը. «Եթե բոլոր սրտիցդ հավատում ես, կարելի է»։ Եվ նա պատասխանեց ու ասեց. «Հավատում եմ, թե Աստծո որդին է Հիսուս Քրիստոսը»։ Եվ հրաման տվա, որ կառքը կանգնի, եւ երկուսով իջան ջուրը, եւ Փիլիպոսը եւ ներքինին նրան մկրտեց։ Եվ երբ որ ջրից դուրս եկան, Տիրոջ հոգին Փիլիպոսին հափշտակեց եւ ներքինն այլևս չտեսավ նրան եւ նա ուրախությունով գնում էր իր ճանապարհը։ Նախ ուշադրություն դարձեք, տեսեք, այս մարդը օտար ազգից, ասում է, եթոպացի մարդ, բացի օտար ազգից լինելու, անես մի հատ պաշտոնի վրա էր, որ մեծ հարստության ու կարողության տեր էր։ Բայց ինքը երկրից երկիր Եթոպիայից եկել էր Հրեաստան, անկախ ամեն ինչից, ասենք ինքը, ասենք ոնց որ ասած իր պաշտոնը, դիրքը, փառքը, իր համար դա կարևոր չէ, դրանք դեր չեն կատարում, օրինակ ոմանք ասում են, չէ, օրինակ ամոթ չի, հենց Աստծուն վերաբերվող հարց ալնում, պաշտոնի դիրքի պատճառով ամոթ չի, sense չէ։ Եկել էր այս մարդը, շատ հասկանում ես, հասկացել է, որ ճշմարիտ Աստծո գիրք ուներ փաստորեն, ճշմարիտ Աստված կա, արդեն իր այդ ծարավ ու փափակը գտել էր տվել որոշ չափով, բայց դա ինքը դեռևս երկինքի արքայություն չէր մտել, որտեղ Քրիստոս պիտի ճանաչեր։ Եվ հետաքրքիր է, որ ինքը հետ էր գնում Երուսաղեմից, եկել էր երկրպագության։ Ասում է, Սուրբ Հոգին Փիլիպոսին հատուկ վերցրեց, տարավ այնտեղ, այն ճանապարհին, որով ինքը հետ էր եթում։ Եվ Սուրբ Հոգին հատուկ ոնց որ ասած, այս մարդու հետ sense կարելի ասել մեր դու գործ ունես, դու պիտի բան խոսես։ Ուշադրություն դարձնում եք, հոգով աղքատ մարդու համար Աստված հոգս է անում, որ նրա աղքատությունը, իր կարիքը Աստծուն ճանաչելու, Աստծուն գտնելու, ընտրելու բավարարվի, անպայման։ Մարդ Փիլիպոսին հատուկ տեղից տեղ տեղափոխեց, բերեց այդ ճանապարհին, որպեսզի Փիլիպոսը հանդիպի ու խոսի։ Ու տեսնում եք, իրոք այս մարդը աղքատությունը հոգով։ Իր այդ դիրքին, մեծությանը, փառքին ինքը իր խոստովանում ասում է, եթե մեկը ինձ չբացատրի, ես որտեղից հասկանամ։ Այսինքն իրոք տեսնում է ինքը չգիտի, չունի եւ իր սիրտն էլ բաց է, որ եթե բացատրեն ինքը հասկանա եւ ընդունի։ Եվ Փիլիպոսին էլ խնդրեց ինքը, հրավիրեց, որպեսզի նտնտնի կարգ եւ իրան բացատրի։ Եվ Եսայի մարգարեության գիրքը գիտեք այն 53-րդ գլխից է ներկայացնում, որտեղ Տիրոջ մասին է խոսում, եւ Փիլիպոսը խոսեց Տիրոջ մասին, Քրիստոս քարոզեց, իսկ մարդը ընդունեց, մկրտվեց
Եվ սենց ուրախացած գնա, շարունակեց իր ճանապարհը, փրկվեց այս մարդը, մտավ երկնքի արքայություն, որ նրանցն է երկնքի արքայությունը։ Ուրեմն Աստված օրհնի մեզ, իրոք մի կարևոր բան է եւ նորից եմ ասում, այդ բանը ծարավը փափակը չի պակասում մարդու մոտ, եթե մարդը, ասենց ասած, դրա դեմը չկանգնի, չտրվի ուրիշ բաներին անտարբերության գնա։ Որտեղ Սուրբ Գրքում տեսնում ենք նաև այսպիսի մի բան, որ մարդիկ կային, որոնց համար Սուրբ Գիրքը ասում է, նրանք խոնար էին եւ Աստված նրանց օրհնեց։ Նրանք շնորհ գտան Աստծո առաջին, բայց երբ որ հպարտացան, ամեն ինչ կորցրեցին։ Հենց թեկուզ Սավուղի պատմությունը հիշում եք, առաջի թագավորաց 15-ի 17-ում արդեն, երբ որ Սավուղը արդեն հպարտացել էր, իրան մեծ է բաներ կարծում, անգամ իրան իրավունք էր տալիս, որպեսզի ասենց ասած մարգարեի գործ կատարեր, անգամ ինքը իրան իրավունք էր տալում Աստծո խոսքը իր ձևով մեկնաբաներ, որ Աստված ասել էր, այսպես արա, ինքը իր ձևով մեկնաբաներ, ասում էր արել եմ, ոչ չեմ արել։ Մարգարեն հանդիմանումա չի ընդունում։ Հենց այդ ժամանակ Սամվելը մարգարեն հիշում եք, հանդիմանեց, ասեց, երբ որ դու ցածր էր քեզ տեսնում, բանը քեզ ցածր խոնար էր տեսնում, Աստված քեզ բարձրացրեց բոլոր Իսրայելի ցեղերի վրա դրեց։ Իսկ երբ որ մարդը իրան ցածր է տեսնում, խոնար է տեսնում, պակասավոր է տեսնում, ոչ թե ես եմ որ կամ, Աստված նրան օրհնում բարձրացնում, այո, հոգով խոնարհության սա մի կողմը նաև հանդիսանում, այսպես է։ Եվ նաև իհարկե ուրիշ օրինակներ էլ կան, օրինակ ես կուզեմ հիշեցնեմ օրինակ Զաքեոսի օրինակը, դրական որպես օրինակ չէ, ինչ որտեղ ինքն էլ ձգտում փափակ կար, երևում է, որ ինքը հիշում եք, չէ, գրված է, ինքը տեսա որ չի կարում Տիրոջը տեսնել, լսել Տիրոջը, երբ որ Տերը անցնում էր։ Ինքը վազեց բարձրացավ ինչ է, ժանտաթզենին, երևի ժանտաթզենի կոչվում է գուցե ինչ որ մի բան կար որ ժանտաթզենի եւ չնայեց ոչ իր պաշտոնին, դիրքին, ոչ մարդկանց թե ինչ կասեն, իր փափագը ծարավը դրան էր տանը, որ տեսներ Տիրոջը, լսեր Տիրոջը, Տերը ասեց, ես քեզ նկատեցի, այսինքն աննարն այդպես ինչ նկատվի Տիրոջից։ Արի, ես այսօր քո տունն եմ հաց ուտելու, քո տանն եմ լինելու եւ փրկություն եղավ այդ տանը, եթե հիշում եք, չէ՞։ Այդպես է։ Այո, բայց կա նաեւ հակառակ օրինակները, երբ որ նորից եմ ասում, մարդիկ ասենց ասած մտածում են, որ ամեն ինչ գիտեն, իրանց պետք չի ոչ մեկ ոչինչ սովորեցնի։ Ես հիշում եմ, մի առիթ եղավ միտեղ, ասենք մեկի հետ խոսում ենք, որ առաջարկեցինք իրան, որ լավ Աստծո ճշմարիտ վարդապետություններ կան, ուզում ենք, որպեսզի օրինակ ժողովրդին էլ, ձեր մոտի ժողովրդին էլ, եթե առիթ տակ, հնարավորություն տակ, այդ վարդապետություններով կրթենք, սովորեցնենք։ Ձեզ էլ նախորդ կտանք, դուք ծանոթացեք, տեսեք, եթե մի բան այն չի ասեք, որ իմանաք ինչ է խոսվելու։ Իրանք ոչ էլ, ասենց ասած, դրան նայեցին, գիտեք ինչ ասին, ասեն, այդ ինչ պիտի մեր ժողովրդին սովորեցնեք, որ մենք մեր ժողովրդին չենք սովորեցրել։ Ասենց հպարտ։ Իսի հոգով աղքատություն չէ, իսի արդեն լիացած, ամեն ինչ կարծես թե գիտենք, ամեն ինչ սովորեցրել ենք, ասենց մարդիկ ոչ էլ առաջ կգնան հոգևոր կյանքի մեջ։ Եվ շատ վտանգավոր վիճակ է, ես կուզեմ հիշեցնեմ ձեզ համար այդպիսի վիճակ միտեղ հայտնության թղթից 3-րդ գլուխ 14-ից 18 խոսքերը։ Սա հիշում եք, Տերը խոսում էր եկեղեցիների, ասենց ասած հրեշտակների առաջնորդների հետ, եւ ամեն եկեղեցուն իր կարևոր մի բան էր ասում եւ Լավոդիկեի եկեղեցուն այսպիսի բան ասում։ Ուրեմն 3-րդ գլուխ 14-րդ խոսքից կարդամ։ Եվ Լավոդիկեի եկեղեցու հրեշտակին գրիր. Սա է ասում ամենը հավատարիմ եւ ճշմարիտ վկան, Աստծո արարածների սկիզբը։ Այսինքն Աստծո արարածների սկիզբ տվող է այդ նկատին։ Գիտեմ քո գործերը, որ ոչ ցուրտ ես, ոչ տաք, ով թե ցուրտ լիներ կամ տաք։ Ուրեմն որովհետև գաղջես եւ ոչ տաք, ոչ ցուրտ, քեզ պիտի փխսեմ իմ բերանից, որովհետև ասում եմ ես, թե ես հարուստ եմ, ասում ես, կներեք, որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ եւ մեծացա եւ ոչ մի բանի կարոտ չեմ, բայց չգիտես թե դու թշվառ եւ ողորմելի եւ աղքատ եւ կուր եւ մերկ ես։ Ես խրատ եմ տալիս քեզ, ինձանից կրակով փորձված ոսկե առնես, որ հարստանաս,
եւ սպիտակ հանդերձներ որ հագնես եւ քո մերկության ամոթը չերևա եւ դեղդիր աշկերիդ որ տեսնես։ Ես որոնց որ սիրում եմ հանդիմանում եմ, ասում եմ ուրեմն ջանք արա ու ապաշխարի։ Տեսնում ենք այս վիճակը, այս եկեղեցու վիճակը, եկեղեցու առաջնորդին է ասում, հենց իրանց վիճակը, որ իրանք ասում են, որ ամեն ինչ ունենք, հարուստ եմ, մեծացա, ոչ մի բանի կարոտ չունեմ, բայց իրականությունը, որ Տերը խոսում է, իրականությունը, որ այդ մարդը եւ այդ եկեղեցին իր վիճակը չդառնա, դու թշվառ ես ողորմելի աղքատ եւ կույր մերկ։ Իհարկե սա շատ վտանգավոր վիճակ է, որտեղ ասում է, «Եսա ես իմ բերանից ինչ կանեմ քեզ, կփխսեմ», ասում ապաշխարիր։ Այսինքն, եթե մեկը հոգով աղքատ չի այլևս, իրեն ամբողջությամբ բավարարված է տեսնում, ինքը ոչ հանդիմանություն կընդունի, ոչ խրատ կընդունի, ոչ ուսուցում կընդունի, ոչ ճանաչողություն, ոչ մի բան։ Եվ էսի վտանգավոր է եւ կորուստի ճանապարհ է, այսպես է։ Մարդիկ այսօր ոմանք հավես չունեն հավաքույթներին, հավես չունեն խոսք լսելուն, հավես չունեն գիրք կարդալուն, հավես չունեն աղոթք անելուն, վտանգավոր վիճակ է, ժողովուրդ ջան, պետք է աղաղակի այսպիսի մարդ Տեր ողորմություն արա։ Ընդ որում վտանգավոր է նաև գիտեք սրանը, որովհետև մարդու այդ հպարտությունը իրեն կուրացնում է։ Տեսեք, ասում է, դու ասում ես, ասենց ես, ամեն ինչ ունես, բայց ես ասում եմ, հակառակը, դու թշվառ վիճակի մեջ ես։ Դրա համար է, երբ որ Տերը սկզբից ներկայանում է, այս անունով է ներկայանում, որ ասեց այս եկեղեցուն, սա է ասում ամենը հավատարիմ եւ ճշմարիտ վկան։ Հավատարիմ ճշմարիտ, այսինքն Տերը ուզում է այս ասի, ես ճշմարիտ վկա եմ, եթե ես քո մասին, քո վիճակի մասին վկայություն եմ տալիս, իմացած եղի ես ճիշտն եմ ասում, դու ես սխալ տեսնում։ Իսկ այսպեսի մարդը պետք է առնվազն գոնա վստահի Տիրոջը, թե չէ եթե իրան վստահ, իր սրտին, իր գաղափարին կասի, չէ, ես ոչ մի բանի կարիք չունեմ, ոնց որ էստեղ ասում, ու կորուստի ճանապարհ ասա, Տեր ասա կփխսեմ շուտով, գոլ ես, ոչ տակ, ոչ ծառը, այսպես ասում։ Ուրեմն թող Տերը մեզ օրհնի։ Տեղ կար, դու գիտեք ավետարաններում, Տեր օրինակ առակը պատմել, օրինակ Սերմնացանի առակը։ Շատերը ոչ էլ հասկանում էին, ոչ էլ իմանում էին ինչ խոսվեց, ինչ խորհուրդ ունի իր մեջ, ինչ խրատ ունի, թողում գնում էին։ Բայց իր աշակերտները գնում էին հատուկ իրան ինչ են անում, հարցնում էին. Տեր, ինչ է այսի նշանակում։ Ասում են, ձեզ տրված է երկինքի արքայության բաներ իմանալ։ Հենց այն պատճառով, որ դուք տեսնում եք, չգիտեք, չեք հասկանում, կարիք ունեք ու ձգտում եք, որ հասկանաք, ձեզ կտրվի։ Այդ փափակը կլրացվի։ Բայց նրանք, ովքեր որ ասում են, ունեն եղածնել կառնվի, կարծում են, թե ունեն, բայց չունեն իրականության մեջ, ասում են եղածնել կառնվի։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, ժողովուրդ ջան։ Աստված մեզ օրհնի, որ մենք իրոք հոգով աղքատ լինենք, այսի նորից ասեմ, մշտական վիճակը։ Տեր Հիսուս Քրիստոսը իր աշակերտների համար ասում էր, երբ որ աղոթք էր անում Հայտնության Հովանու 15-րդ գլխում, ասում էր, Հայր, ես նրանց ճանաչեցրեցի քո անունը եւ էլ պիտի ճանաչեցնեմ, այսինքն այս անընդհատ կարիքը կա, նես չի որ Պողոս ասում է, շատից քիչը գիտենք, նես չի որ կգա մի բան, մեզ ոչինչ պետք չի որ սովորեցնեն, ոչ։ Դա անսահման ճանաչողություն է, եւ եթե հոգով աղքատություն նշանակում է անընդհատ աղքատություն։ Վայեն մարդուն, որ մի պայից բավարարվեց ու կանգ առավ, նրա հոգեվոր կյանքն է կանգ առնում, աճն է կանգ առնում, ընթացն է կանգ առնում։ Այդպես է։ Նա պետք է աղաղակի Տիրոջը խնդրի Տերը ողորմություն անի, բժշկություն ունենա ինքը այդ հարցում։ Այսպես է։ Աստված օրհնի մեզ։ Այս նորից հոգով աղքատ մարդը շուտ ուղղվող մարդ է։ Ինքը կարիք ունի ճշմարտության, նորից եմ ասում, մի բանի մեջ հանդիմանես խոսած, քանի որ ինքը կարիք ունի, ինքը կբռնի, կվերցնի, բայց նա որ հպարտ է, ինքը տեսնում է, ինքը գիտի, ես գիտեմ ինչ եմ անում կամ ես գիտեմ, էսի սենց է, նենց է, ճիշտ է, սխալ է, վերջ քո ասածը բանի տղել չի դնի։ Ուրեմն կուզեմ որպեսզի սրանով ավարտեմ իմ խոսքը, իրոք երանի հոգով աղքատներին։ Եվ թող Աստված օրհնի, որ մենք այդ երանելիության մեջ հենց գտնվենք ամենքս։ Իսկ եթե տեսնում ենք այտենց չի, ապա մենք անպայման հոգս անենք։ Մյուս կողմը հակառակողը գալիս է բերում է մարդու կյանքում հպարտություն, ինչպես ասեցինք, մեծամտություն, գոռոզություն, ինքը ոչ մեկի, ասենց ասած, օգնության, խոսքի, ճանաչության կարիք չունի, ինքը ամեն ինչ ունի եւ ամեն ինչ գիտի։ Տեր ասում է, ես կփխսեմ շուտով քեզ իմ բերանից։ Կուզեմ որպեսզի աղոթք անենք այս հոգսով եւ ամեն մեկս խնդրենք Տիրոջից, Տեր օրհնի, որպեսզի մեր կարիքը դեպի քեզ, դեպի Աստված գնալով էլ ավելի շատանա։ Աղոթք անենք։